Աստուծեն արդյոք ազատագրումներ անելը դևեր հանելը։ Այո։ Դիվանության ակնարկ ունեցող մարդիկ կարող են դևեր հանել։ Ամ ոնց պետք է ճարբերենք ինքնակոչերին։ Շատ դժվար է ինքնակոչերին ճարբելը։ Ամ Գրված է, որ վերջին ժամանակներում Սատանան ը ները գազանը եւ եւ նաեւ իր պաշտոնյաները հնարավորություն են ունենալու եւ զորություն են ունենալու հրաշքներով մոլորեսնելու մարդկանց։ Այնինչպես ենք տարբերում ինքնակոչերին սա շատ կարեւոր հարց է, որովհետեւ մարդիկ կարող են այդպես նմանակել ազատագրությունը մարտիկ կարող են իմիտացիա անել ազատագրությունը մարտը կարող է հրաշքներ անել գրված է անգամ որ երկնքից կրակ կարող է իջանել 사տանայի ծառան ինչպես եղեյան արեց դա այնպես էլ ները այս իշխանություններ ունենալու եւ բժշկություններ եւ ազատագրություններ եւ հրաշքներ այնպես որ մարդկանց Աջ կեր է, ասես լայնանալու են, բերաններն էլ բաց են մնալու։ Հիանալու են այն հրաշքներով, որ կտեսնեն։ Եթե ցանկ միամիտ հավատացյալներ կարծում են, թե հրաշքները եւ զորությունները, ասենք տվյալ ծառայողի կամ տվյալ եկեղեցու ճշմարիտ լինելու նշան են։ Շատերը անգամ ինձ են ասել, ասել են Ա, ես մարդուն ծույց եմ տվել, որ Աստվածաշնչիջ շեղված է իր մտածելակերպը, քարոզը բարթապետությունը, ինք հասել է, բայց ու է Աստված բժշկություններ անում իմ միջոցով։ Այսինքն Աստվածաշունչը դնում ենք Միկոմ, ես ծույց եմ ցտել, որ Աստվածաշունչը ասում է այսպես, նա անում է հակառակը։ Ինքն էլ իր հիմնավորումն էլ հետեւյալն է. Հետև է բայց ինչու են բժշկություններ լինում իմ աղոթքից հետո կամ մեր եկեղեցու, եթե սխան է։ միանշանակ, ոչ ազատագրությունները, ոչ բժշկությունները ճշմարիտ լինելու հետևանք եւ ապացույց չեն։ Աստվածաշնչում հրաշալի հատված կա, որ Տեր Հիսուսը մարդկանց, ովքեր որ դևեր էին հանել, մարգարեացել էին, Եկերեծու ծառայողներ են ել ասում է հերո գնացեք ինձ ես ձեզ չեմ ճանաչում սրանց գցեք դրսի խավարը որտեղ լացնեի մատամների կրճտոցը որովհետև դուք անանորինություն սիրողներ եք անիրավ կյանքով եք ապրում դուք մեղքի կյանքով եք ապրում եւ ինչպես տարべる ինքնա կոչ ծառայողներին ինչպես տարべる مولورացնողներին, որ Տեր Հիսուսը զգուշ, զգուշացրած էր, որ վերջին ժամանակներում շատ են լինելու, իրենց գործերով, այսինքն հերահաշկներով մենք չենք կարող տարբերել։ Մենք կարող ենք տարբերել իրենց ապրած կյանքով, իրենց ուսուցանած վարթապետությամբ։ Ինչ են խոսում, ոչ թե ինչ են ծույց տալիս ինչ շուու իրականում տեղի ունենում այլ ինչ են այս մարտիկ քարոզում իրս ծառայության նպատակը ո՞րն է Քրիստոսի եկեղեցու առաքելության շարունակողներն են Քրիստոսի wartsapetutyann մեջ են Պողոսն ասում էր եթե մեկը գա ուրիշ ավետարան քարոզի ուրիշ wartsapetutyun ուրիշ հոգի ուրիշ Հիսուս նզովված լինի եւ այս մարտիկ ովքեր որ ես չեմ ասում Ես կսկզբից չշտեցի, որ դիվանությունը աստվածաշնչյան եւ կան զորավոր ծառայողներ, որոնք ունեն այդ պարկեր եւ գիրառում են եւ ጢրոջ եկեղեցու կարեւոր անդամներն են։ Բայց դա չի, դիվանանության, այսինքն դեվեր դուրս գալը կամ բիժկություն լինելը կամ ինչ որ հրաշքներ, որ երբնական հրաշքներ են, սա չի կարող ճշմարտության ապացույց լինել։ Ձեր մարդության ապացույցը վերցնում ենք Աստվածաշունչը, համեմատում ենք այս մարդու ուսումները Աստվածաշնչի հետ եւ հասկանում ենք, որքանով է մարդը ինքնակոճ եւ որքանով իրական Քրիստոսի հետ է դերդ։ Աստվածաշունչ։ Գրված է ամեն հոգիների մի հավատացեք քննեք հոգիները։ Ամեն մարգարեության մի հավատացեք, քննեք մարգարեությունները։ Ինչպես Աստվածաշնչի վարթապետությունը, Աստվածաշնչի սկզբունքները, Աստվածաշնչի արժեհամակարքը, եթե մենք Աստվածաշնչին ճանոք չլինենք, մեզ շատ էժտ մոլորեսնելու են։ Աստո խոսքը չկարդացող մարդը, ենք կան հեշտորեն ընկնում է կասկածների մեջ, մոլորվում եւ վերջում կորցանում։ Դրա համար մենք եփեսացիի 4-րդ գլխում ագրված որ արմատները խորացնելը պետք եկեղեցում ճիշտ ուսուցումների շնորհիվ աստվածաշնչի մակրամակուր գիտելիք այդ անխարդախ կաթը ընդունելու շնորհիվ մենք խորացնում ենք մեր արմատները եւ գերացիկ նկարագրություն կային ծառը, որը アルマտները խորացնումա տարբեր բարթապետական քամիներից չի տարու բերվում։ Ամուր հիմք ունենում եւ այդպես հրաշկներից էլ վաղը միսուր, որ սատանան իր պաշտոնյաները, որ փորձեն պոր, հրաշկներով մոլորեցնել, մենք արդեն աստվածաշնչից Տեր Հիսուսից ունենք այդ զգուշացումը եւ մենք չենք հիանալու այդ հրաշկներով։ Մենք նայելու ենք իր խոսքերին մենք նայել ենք իր ուսուցանածին։ Մենք նայելու ենք, ենք ինքը Քրիստոսի վարդապետության մեջ է թե դուրս բնականաբար Քրիստոսի աշակերտները Քրիստոսի վարդապետության մեջ են մնալու, իսկ Սատանան ու իր աշտոնյաները փորձելու են մարդկանց մոլորեցնել այդպես հիացնելով, նրանց ողքեվորելով, հռետորական արվեստի գլուխգործոցներ ներկայացնելով, հուզումնալի ճառեր, հրաշքներ Եվ տարբեր տարբեր կերպեր կան բացի ճշմարտությունից, բացի Քրիստոսի ավետարանին համահունչ հառոգությունից։ Նրանք դա չեն անելու։ Կարող է ազատագրողն այդ ընտհացքում խոսել Տեվի հետ, տեսնում ենք, որ Տեր Հիսուսը ինքը խոսում էր և եր, Պողոսը, երբ որ այն հարցուկ կնոջ մեջից դևեր հանում խոսում էր, և սա նորմալ է եթե դիվանացում անողը հարցերը տալիս եւ դեպի պատասխանում է բայց մարդիկ կամ որ այս ամենը տեսնելով որտեվ հետաքրքիր որ դեն, իրենք փորձում են առանց համապատասխան օծության անել այն ինչ որ տեսել են ասենք YouTube-ում կամ ինչ որ մեկից եւ ընկնում են դիվայն աշխարհի չարազդեցության տակ այդպեսի մարտիկ կայսքեվայի 7-րդիները սկևականը պետք է 7-րդիները որոնք տեսել են ինչպես է պողոսը տևես հանում եւ փորձում էին իրենք ել նույնը անեն եւ շատ ված ավարդ եղավ իրենց համար դրա համար պետք է հատուկ փոցություն հատուկ парկեր եւ հատուկ կանչվացություն դիոչից եւ հոկեվոր հասակ